Ընտրական համակարգը դարձնել մեծամասնական, բայց պատգամավորները, որոնք թեկնածուները, որոնք կառաջադրվեն, լինեն քաղաքական ուժերի ներկայացուցիչներ պարտադիր կերպով, կիրառվեն ռեյտինգային որոշակի սխեմաներ, որը որ կապահովի ժողովրդի վերահսկողությունը եւ ժողովրդի վստահությունը, Տվյալ հաշվետվությունը։ Եւ հաշվետվողականությունը, այո։ Կուսակցական համակարգի մեջ կատարել այնպիսի օրենսդրական փոփոխություններ, որը որ փակ կուսակցական համակարգերը կվերածի բաց կուսակցական համակարգերի, այսինքն թեկնածու առաջադրվելու եւ ընդհանրապես կուսակցությունը ղեկավարելու իրավունք կստանան նրանք, ովքեր որ ժողովրդի վստահությունը վայելում են այս կամ այն չափով, եւ նաեւ շեմերը, բարձր շեմերը ցածրացնել, որը որ ավելի լայն մասնակցություն կապահովի, ժողովրդի ձայնը ավելի լայն տեղ հասցնելու հնարավորություններ կապահովի։